Այսօրերին Նյու Յորքում Միացյալ Ազգերի կազմակերպությունում տեղի է ունենում 72-րդ գագաթնաժողովը, որին մասնակցում են 193 երկրների ղեկավարներ եւ ներկայացուցիչներ։ Միացյալ Ազգերի կազմակերպությունը հիմնվել է երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտին 1945 թվականին 51 պետությունների անդամակցությամբ։ Այժմ ՄԱԿ-ի անդամ երկրների թիվը 193-ն է, դրանց թվում եւ Հայաստանը, որ ՄԱԿ-ի անդամ դարձավ 1992 թվականի մարտի 2-ին։ Միացյալ Ազգերի կազմակերպության 72-րդ գագաթնաժողովին Հայաստանը մասնակցում է նախագահական մակարդակով։ Գագաթնաժողովում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին ուղեկցում էին Հայաստանի արտաքին գործոց նախարար Էդուարդ Նալբանդյանը, ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության դեսպան Զոհրաբ Նացականյանը եւ այլ պաշտոնատար անձի։ Նախագահ Սերժ Սարգսյանի ելույթը գագաթնաժողովի սրահում լսելու էին եկել նաև Նյու Յորքում գործող հայկական կազմակերպությունների պատվիրակները, Էջմիածնական և Կիլիկիո թեմի հոգևոր առաջնորդների գլխավորությամբ։ Իսկ նախագահությունում նստած էր Մովսես Աբելյանը, ՄԱԿ-ի Security Council Director-ը։ The Assembly will hear an address by His Excellency Serzh Sargsyan, President of the Republic of Armenia. I request protocol to escort His Excellency. On behalf of the General Assembly, I have the honor to welcome to the United Nations His Excellency Serzh Sargsyan, President of the Republic of Armenia, and invite him to address the Assembly. Սերժ Սարգսյանը այս բարձրագույն ամբիոնից ելույթ է ունենում 5-րդ անգամ, ամեն անգամ առաջ քաշելով հայության հուզող խնդիրները։ Սերժ Սարգսյանը իր խոսքը սկսեց նշելով, որ 2017 թվականին լրացավ 25-ամյակը Հայաստանի անդամակցությանը Միացյալ Ազգերի կազմակերպությանը։ Հարգելի տիկնակ եւ պարոնակ, 2017 թվականը մեզ համար նշանավորվեց միավորված ազգերի կազմակերպությանը Հայաստանի անդամակցության 25-րդ տարեդարձով 1992 թվականի մարտի 2-ին միավորված ազգերի ընտանիքի այս կենտրոնակայանում ծածանվեց հայոց երագույնը, որպես մեր ժողովրդի կողմից ինքնորոշման հիմնարար իրավունքի իրացման տրամաբանական եւ բաղձալի արդյունք։ Անցած տարիների ընթացքում Հայաստանը դարձավ միջազգային հանրության լիիրավ և պատասխանատու անդամ։ Մարտահրավերները շատ էին, սակայն մենք պատվով դրանց դիմագրավեցինք։ Հայաստանի Հանրապետության նախագահը այս տարի դարձյալ անդրադարձավ Ղարաբաղյան հակամարտությանը։ 2016 թվականին ծավալված ռազմական գործողությունների ընթացքում Ադրբեջանի զինված ուժերը կատարել են պատերազմի մի շարք հանցագործություններ քաղաքացիական բնակչության և ռազմագերիների հանդեպ։ Այստեղ չեմ կարող չնշել, որ նման վայրագություն կատարած մի զինծառայող արժանացավ պետական բարձր պարգևի։ Այդ պարգևը նրան տեսախցիկների առջև հանձնեց անձամբ Ադրբեջանի նախագահը։ Հարգելի պարոն նախագահ, արդեն տարիներ շարունակ հայատյացություն Ադրբեջանում դարձել է պետական քաղաքականության հիմնարար և բաղկացիչ մաս։ Այն խորապես արմատավորվել է դպրոցական դասագրքերում և թունավորում է այդ երկրի երիտասարդ սերնդի մտածողությունը։ Արդեն տարիներ շարունակ այդ մասին ահազանգում են ռասիզմի և այլատացության հարցերով զբաղվող մի շարք մասնագիտական, միջկառավարական և ոչ կառավարական կազմակերպություններ։ Այս ամենը մեզ բերում է այն համոզման, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը կենսական նշանակություն ունի։ Այս հարցում ես արտահայտում եմ ոչ միայն Հայաստանի և Արցախի, այլև ողջ աշխարհի հայության միասնական տեսակետը։ Խորապես համոզված եմ, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության չլուծված լինելը Արցախի բնակչության իրավունքների վրա որևէ ազդեցություն չպետք է ունենա։ Խոսքս առաջին հերթին յուրաքանչյուր մարդ էակի համար անոտերելի իրավունքի մասին է։ Խոսքս կյանքի իրավունքի մասին է, հանրային կյանքը կազմակերպելու իրավունքի մասին է, սեփական իշխանությունը ազատ ձևավորելու իրավունքի մասին է,
արտաքին աշխարհի հետ ազատ հաղորդակցվելու եւ բազմաթիվ այլ իրավունքների մասին է։ Հայաստանը հետևողականորեն նպաստել է եւ նպաստելու է Արցախի ժողովրդի կյանքի բարելավմանը, նրա կայուն եւ ժողովրդավարական զարգացմանը։ Ոչ ոք իրավունք չունի խոչընդոտելու նշված ուղղություններով իրականացվող նախաձեռնություններին եւ ծրագրերին։ Արցախի իրավական կարգավիճակը, իսկ ավելի ստույգ միջազգային իրավական ճանաչման բացակայությունը խոչընդոտ չէ այն տեղապրող կանաց եւ տղամարդկանց իրավունքների իրացման համար։ Մենք համոզված ենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը այլընտրանք չունի։ Այժմ այս բարձր ամբիոնից ես վերահաստատում եմ մեր հանձնառությունը այդ առումով։ Խոսեց հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի մասին։ Պատվով ու պատասխանատվության այս բարձր ամբիոնից պարտք եմ համարում երախտագիտություն հայտնել այն երկրներին, որոնք ճանաչեցին կամ վերահաստատեցին իրենց դիրքորոշումը հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Շնորհակալություն անկախ այդ ճանաչման ձևաչափից եւ օգտագործված ձևակերպումներից։ Շնորհակալություն շատ ու շատ երկրների բոլոր այն գործիչներին, պետական մարմիններին, տարածքային միավորներին կամ կազմակերպություններին, որոնք իլուր աշխարհի իրենց անունով են իրերը կոչում։ Դա իսկապես կարևոր է, քանի որ ուրացումը ճանապարհ է հարթում ցեղասպանության նոր ոճերի համար։ Այս կապակցությամբ պետք է հիշենք, որ հաջորդ տարի միավորված ազգերի ընտանիքը նշելու է ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին կոնվենցիայի 70-ամյակը։ Հայաստանն այդ առիթով հանդես է գալու նոր նախաձեռնությամբ, եւ մենք բոլորին հրավիրում ենք մեզ միանալ եւ պաշտպանել այդ նախաձեռնությունը։ Սերժ Սարգսյանը անդրադարձավ Սիրիական պատերազմին եւ այդ համատեքստում Հայաստան ներգաղթած սիրահայերի հիմնախնդիրներին։ Ցավոք, շարունակում է լուրջ մարտահրավեր մնալ մեր ձավոր արևելքում առկա անկայունությունը։ Մենք մեծ ցավով ենք հետևում Սիրիայի ճգնաժամին եւ հումանիտար իրավիճակին, որից տուժում է քաղաքացիական բնակչությունը, այդ թվում նաեւ այդ երկրի հայ համայնքը։ Հայաստանն իր հնարավորությունների սահմաններում ձգտում է դույժին իջմեղմել Սիրիայի ժողովրդի տառապանքները, տրամադրելով մարդասիրական օգնություն։ Մենք նաև պատրաստական ենք մասնակցելու Սիրիայում ՄԱԿ-ի հովանու և համապատասխան մանդատի ներքո խաղաղարար ջանքեր ձեռնարկելու շուրջ հնարավոր քննարկմանը։ Հայաստանի Հանրապետության նախագահը Նյու Յորքից մեկնեց հենց նույն գիշեր։